Տներում ու բակերում հոսող սառնորակ ջրի եւ իրենց կյանքում եղած այլ փոփոխությունների համար Տավուշի մարզի Դիտավան գյուղի բնակիչներն օրհնում են արգենտինահայ Էքսերջյանների ընտանիքին, ում բարերարությունը զարմանք ու հիացմունք է պատճառում։ Մնացել ենք, զարմացած ենք մնացել։ Իրանք այդ գործը եթե չանեին, եթե այդ բարերարությունը չրեր, բարեգործությունը, մենք երևի գազ էլ չունենայինք, ջուր էլ չունենայինք։ Խմելու ջուրը, որ բերում ենք, մաքուր, ժառաբեկորներից դուրս է գալիս եւ շատ մաքուր վիճակում հասնում գյուղացիներին։ Ջրամբարը տեսակ մաքուր։ Շնորհիվ մեր բարեկամ, մեր արդեն պատվավոր մեր գյուղացի Արմեն Էքսերջյանի կառուցվեց այս ծրագիրը։ Եվ այստեղ արդեն ոնց որ ասենք կարող է գյուղը զարգանա, ապրեն, որովհետև արդեն կամաց-կամաց գյուղից գնում էին երիտասարդները։ Հիմա հնարավորություն է ստացվել, ոռոգման ջուր են քաշում, խմելու ջուր են քաշում, ճանապարհ են սարքում, վերջը ամեն ինչ անում են, մնում է որ մարդիկ ապրեն, մնան ապրեն, չգնան գյուղից, որպեսզի գյուղը զարգանա։ Հայաստան համահայկական հիմնադրամը ձեռք ձեռքի հաղորդաշարով ամեն ամիս զեկուցում է իր ծրագրերի, իրագործումների մասին եւ հիշեցնում, որ դրանք հնարավոր են դառնում աշխարհասփյուռ հայության նվիրատվություններով։ Ցանկացած նվիրատվություն ցանկացած պահի նպաստում է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի զորացմանը։ Նվիրատվություն կատարելու հատուկ օր եւ ժամ չկա։ Օրն ու ժամը որոշողը դուք եք։ Այսօր, հիմա, ցանկության պահին։